Հայաստանում էլ ուրիշ քաղաք չկա, մենակ Երևան ջանն է, հա? Արի տես ինչ է կատարվում այս երկրում։ Ինչ։ Հոպետի գովա, մամ։ Ուզում եք, բայց չեք կա։ Հետ ուրեմն վաղը ալի, Հոպար ջան։ Նոր պաստրեն ջրի երս դուս եկավ։ Ես չեմ ուզում տես խաղա։ Հոպա մի շրջվեք։ Յա։ Ես մեղք ունեմ, որ թատրները չպակեցին։ Խոլ ես դուս արի։ Ու ես ստեղ հասկացա, որ Հայաստանում էլ ինչ-որ մի բանի տո։